Oh, the EU and Armenia will be fully satisfied after we finish our work on this new agreement. Նոր համաձայնագրի շուրջ աշխատանքի ավարտից հետո թե Հայաստանը, թե Եվրամիությունը բավարարված կլինեն։ Սերժ Սարգսյանի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ կարծիք հայտնեց Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը։ Հայաստանի և Եվրոպական խորհրդի նախագահների բանակցությունների թեմաներից մեկն ըստ պաշտոնական հայտարարությունների Եվրամիություն-Հայաստան հարաբերություններն են եղել։ Տուսկն ասաց, մենք բարեհաջող ավարտել ենք նոր համապարփակ համաձայնագրի շուրջ բանակցությունների առաջին փուլը, նախանշել ենք ապագա համագործակցության ոլորտները։ Եվրամիության անդամ պետություններն արդեն իսկ քննարկում են բանակցությունների մանդատի տրամադրման հարցը։ Խոսելով Եվրամիության և Հայաստանի միջև վիզային ռեժիմի դյուրացումից, Դոնալդ Տուսկը նկատեց վերջնական նպատակն առանց վիզային ռեժիմն է։ Եվրոպացի պաշտոնյայի խոսքով 2015-ը վճռորոշ տարի է Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում։ Արգում ենք Հայաստանի ընտրությունը լինել Եվրասիական տնտեսական միության անդամ, ասաց Տուսկը, վերահաստատելով, որ նախկինի պես պատրաստակամ են խորացնել հարաբերությունները բարեփոխումների ընդգրկու նորակարգով։ Ես չեմ պատկերացնում Հայաստանում բարեփոխումներ առանց եվրոպական փորձի և խոշանդակության։ Ուստի մենք անդամակցելով Եվրասիական տնտեսական միությանը շարունակելու ենք սերտորեն համագործակցել Եվրամիության հետ։ Երկկողմ բանակցությունների մեկ այլ թեմա Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է եղել։ Տուսկը փոխանցեց Եվրոպայի վերաբերմունքը, ասաց Եվրամիության համար առաջնահերթություն է մնում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորումը։ The peaceful resolution of this conflict remains a priority for the European Union. Ըստ Տուսկի, Եվրամիությունը սատարում է ԵԱԿ-ի Մինսկի խմբի առաջնորդությամբ ընթացող Ղարաբաղյան բանակցությունները։ Շատ կարևոր է հարգել հրադադարի համաձայնագիրը, զսպվածություն դրսևորել գործողություններում և հայտարարություններում, հակամարտության կարգավորման առաջընթացի համար մթնոլորտ ստեղծել։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ կամարտահայտությամբ իր ապագան որոշելու իրավունքը վաղուց չվիճակվում, համատեղ ասուլիսում հայտարարեց նախագահ Սերժ Սարգսյանը։ Այդ գաղափարի համատեքստում մենք պատրաստ ենք առաջ ընթանալ ողջամիտ փոխզիջումների ճանապարհով։ Դիմելով Դոնալդ Տուսկին, Սերժ Սարգսյանը հորդորեց հրաժարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հավասարության նշան դնելու քաղաքականությունից։ Հայաստանի նախագահի խոսքով, եվրոպական խաղեր անցկացնելով Ադրբեջանի ղեկավարությունը Հայաստանին շատ մեծ նվեր մատուցեց։ Սահմանին ժամանակավոր խաղաղություն տիրեց և միջազգային հանրությունը համոզվեց, թե ով է լարվածություն հրահրողը։ Չնայած այն հանգամանքին, որ նաև եվրոպական կառույցներում և Եվրոպայում շատ մարդկանց համարել նավթի ու գազի հոտը ու նաև քարիերի համը զգլխիչ է, այնուհանդերձ մենք կգանք ճիշտ ճանապարհին։ Սարգսյանը լկտի որակեց Ալիևի վերջին ելույթը նաև զավեշտալի։ Անցած շաբաթ կառավարության նիստի ժամանակ Ադրբեջանի նախագահը քննադատել էր Արևմուտքին։ Հայերի փողերով ապրող որոշ երեսպաշտ կոնգրեսականներ, արևմտյան քաղաքական գործիչներ և իսլամատյացներ պատերազմ են հայտարարել Ադրբեջանին, ասել էր։ Չէր մոռացել նաև Լեռնային Ղարաբաղում իրական պատերազմի հավանականության մասին հերթական անգամ պնդելով, թե Բաքուն շուտով ազատագրելու է իր օկուպացված տարածքները։ Այգացացություն քարոզող մարդը Եվրոպային և ուրիշներին մեղադրում է քսենոֆոբիայի մեջ։ Տուսկը կրկնեց հակամարտության կողմերի նարած կոչը։ Պետք է ձեռնպահ մնալ գործողություններից, որոնք կարող են մեծացնել լարվածությունն, ասաց։ Տուսկը հավասարության նշանը պահում է, որովհետև հաղաջելի զորը Բաքու է գնալու։ Եվ ինչ հրապարակալ անի այդ հավասարության նշանը, ինքը վստահ է, կարող Ալիևին ազնվապես ասի, երբ որ դա չանձնի, հրապարակալ կանի։